Բարև ձեզ, ես երկու րոպե երևի 3 կետ ասինքն նախաբանի որպես մեկնարկ ասեմ, հետո արդեն հարցերով շարունակենք։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել 3 կետի վրա, նախ ուզում եմ դուք էլ ինքներդ հարցնեք, թե ինչու է Նիկոլ Փաշինյանը ինչ սոցիոլոգիական հարցումներ է ստանում, ինչպիսին է նրա մոտ պատկերը, որ որոշել է այս շրջանից սկսած սեփական ժողովրդին սպառնալ պատերազմով, ինչքան վատ պիտի լինի որևէ քաղաքական ուժի վիճակ, որ դիմի նման ծայրահեղ քայլի, որովհետև այո, սեփական ժողովրդին պատերազմով սպառնալը ծայրահեղ քայլ է։ Երկրորդը, որ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, այն է, որ մեզ արդեն տևական ժամանակ է ասում են, որ Հայաստանում առկա է հիբրիդային սպառնալիք, որ ընտրություններից առաջ այդ սպառնալիքը սրվում է միայն, անգամ արտաքին հետախուզական ծառայությունը իր զեկույցում անդրադառնալուց բացի մի առանձին հայտարարությամբ հանդես եկավ, նշեց, որ բացահայտվել է կոնկրետ երկրի հատուկ ծառայության միջամտության դեպք։ Ես պարզ հարց ունեմ մեր ինքնիշխաններին, ճակերտավոր ինքնիշխաններին, եթե տենց կոնկրետ դեպքեր են բացահայտվել, եթե այդքան կոնկրետ տեղեկություններ ունեք, ինքնիշխաններ, ինչու՞մ է խնդիրը, որ կաշկանդված եք տալ այն պետության անունը, որը մեր համար ներկայացնում է այդ սպառնալիքը։ Ինչպես կարող է ինքնիշխանությունը ունենալ սահմանափակում, ինչից եք վախենում ընդհանրապես։ Ինչ կաշկանդում ունեք։ Դա հենց ինքնիշխանության սահմանափակում չէ՞ արդյոք, որ դուք նկարագրում եք սպառնալիք չափազանց կոնկրետությամբ, բայց կաշկանդված եք ասել, որ երկրից է գալիս այդ սպառնալիքը, ինձ գուցե չեք ասում, որ գնաք Բրյուսել, մի բան ասեք, գնաք Մոսկվա, մեկ այլ բան ասեք։ Սա երկրորդ դրվագը եւ երրորդ դրվագը, որի վրա ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել, դուք այս վերջին ամիսներին հատկապես ականատես եք եղել, թե ինչպես են էլի փորձում մեր ուժի նկատմամբ, ինչ են ասում են Հայաստան խմբակցությունը գալու է եւ Գյումրի 2 սցենար է իրականացնելու։ Սպառնում են Գյումրի 2-ում, չնայած Գյումրի 2-ում Գյումրիում որևէ հակաօրինական բան տեղի չի ունեցել եւ ինչ տեղի է ունեցել, դա օրինականության, քաղաքականության շրջանակներում ավելին քփն չի բողոքարկել Գյումրիի ընտրության արդյունքները, բայց հաջորդ նախադասությամբ ասում են Հայաստան խմբակցությունը ՇՄ հաղթահարելու շանս չունի։ Ես հորդոր եմ դիմում, կոչով եմ դիմում, կողմնորոշվեք վերջը, մենք ՇՄ չենք հաղթահարելու, թե գալու ենք Գյումրի 2 ենք անելու, այս երկու հայտարարությունները իրար հակասում են, ճիշտ այնպես, ինչպես հակասում են ձեր հայտարարությունները խաղաղության մասին ու այն մասին, որ Ալիևը մեր դեմ պատերազմի է պատրաստվում։ Այսքանը որպես նախաբան կարող ենք անցնել հարցերին։ Ես միայն ջուր վերցնեմ։ Խնդրեմ, Սիվիկեյը։ Այո, լսում։ Շնորհակալություն, Տիկին Վարդանյան, նախորդ ճեպազրույցի ժամանակ ձեր խմբակցության անդամ պարոն Կարնիկ Դանիելյանը հայտարարեց, որ դուք նույնպես սոցիոլոգիական ներքին հարցումներ եք արել եւ բավականին լավ արդյունքներ եք արձանագրել։ Ինչն է պատճառը, Տիկին Վարդանյան, որ չեք հրապարակում այդ հարցումները, եթե այդքան բարենպաստ պատկեր է ձեզ համար ձևավորվել։ Երկրորդ հարցը վերաբերում է ձեր ընդդիմադիր գործընկերների կողմից ձեր հասցեին վերջին շրջանում ակտիվացած կոշտ քննադատությանը, վստահ եմ հետևել եք հատկապես երրորդ նախագահի թիմից ձեզ ուղված կշտամբանքներին, որ դուք մասնակցելով խորհրդարանական ընտրություններին պառակտում եք ընդդիմադիր դաշտը, ավելին փոշիացնելու եք ընդդիմադիր բևեռի ձայները։ Այս կշտամբանքներին պատասխան ինչ կասեք եւ երեք ձեր մեկ այլ գործընկեր պարոն Իշխան Սաղաթելյանը ենթադրում եմ հայրենադարձների հետ երկրորդ նախագահի հետ հանդիպման շրջանակներում հայտարարել է, մեջբերում եմ, հստակ հայտարարել ենք, որ ընդդիմադիր դաշտում մենք չունենք թիրախներ, մեր թիրախը օրվա վարչախումբն է, իսկ ընդդիմադիր դաշտի ուժերը մեր գործընկերներն են, պայքարի ընկերները։ Բայց հաճախ մեր այս կոչը այլ կերպ է մեկնաբանվում եւ դաշտում հայտնված ինչ որ նորեկներ, չեմ հասկանում, մեր դեմ են պայքարում, թե այսօրվա իշխանության։ Պարոն Իշխան Սաղաթելյանը ում նկատի ունի նորեկներ ասելով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցումների հետ կապված
քաղաքական ուժը հուսով եմ Հայաստանում դեռ այդ ազատությունը կա հարցումներ իրականացնելու իր համար ու հրապարակել չհրապարակելը իր որոշման տիրույթում է մենք հարցումներ իրականացնում ենք մեզ համար տեսնելու մեր որ նարատիվները ինչպես են աշխատում եւ որ ուղղությամբ պիտի շարունակենք աշխատանքները եթե ձեզ շատ են հետաքրքրում հարցումների արդյունքները հենց հիմա հրապարակեմ դրանցից մի դրվագ ըստ հարցումների ոչ միայն մեր իրականացած բայց նաեւ մեր իրականացրած Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չի կարողանում ձևավորել մեծամասնություն այլ նաեւ ընդդիմադիր ուժերը այս պահին հանրագումարում ունեն ավելի շատ արդյունք ունեն ավելի շատ ձայներ քան Նիկոլ Փաշինյանը կոնկրետ արդյունք հրապարակեցի ինչ վերաբերում է երկրորդ հարցին որը քննադատությանը շատ խորհրդանշական է որ CVK-ն է այս հարցը ուղղում դրան էլ շատ ուղիղ պատասխանեմ մենք ի տարբերություն իշխող ուժի շատ տոլերանտ ենք ցանկացած քննադատության, քննարկման ու բազմակարծության համար ու որևէ խնդիր չենք տեսնում դրա մեջ, որ երբ նպատակահարմար ենք համարում, պատասխանում ենք դրան, առանց մարդկանց ոչիլ անվանելու, առանց մարդկանց պիտակավորումների, առանց ԱԱԾ լցնելու սպառնալիքների, որովհետև իրականում ունենք այդ արժեքները բազմակարծության, ժողովրդավարության ու քննարկումների բնական է ընտրությունների նախաշեմ է տարբեր քաղաքական ուժեր ունեն տարբեր դիրքավորումներ ամեն մեկը փորձում է արդարացնել իր դիրքավորումը մեր իսկ սահուն անցնելով երրորդ հարցին այն ինչ դուք ընթերցեցիք մեջբերումը Իշխան Սաղաթելյանից դա մեր կարող եք համարել մանիֆեստն է դա հնչեցվել է նաև դաշինքի մասին հայտարարման միջոցառմանը պաշտոնապես եթե կան ուժեր ում համար դաշտում լինելու մնալու համար թիրախ պիտի լինեն ընդդիմադիրները, երևի կան այդպիսիները, մեր համար ընդդիմադիրները թիրախ չեն, մենք կարծում ենք դա ուժերի վատնում է այդ ուղղությամբ որևէ ջանք դնելը, կենտրոնացած ենք բացառապես իշխող ուժի վերարտադրությունը կանխելուն, մեր ամբողջ ջանքերը այդտեղ են ուղղված, եթե կհնչի այնպիսի ասելիք, մեղադրանք մեր նկատմամբ, որը կհամարենք, որ արժանի է պատասխանի, դրան պատասխանում ենք։ Ընդհանուր առմամբ որևէ տարօրինակ բան չկա, որ տարբեր քաղաքական ուժեր կարող են քննադատել միմյանց, կարող են ինչ-որ կարծիք հնչեցնել։ Հենց դրա համար էլ մենք տարբեր քաղաքական ուժեր ենք։ Հիմա կհարցնեն մնացած ձեր գործընկերները, ժամանակ մնա դուք անպայման կլրացնեք։ Խնդիր չկա։ Ընդդիմադիր դաշտը պարակտելու, ընդդիմության ձայները փոշիացնելու հետ կապված դիտարկմանը ինչպես կարձագանք եք որտեղ Սիրով արձագանք եմ, ի տարբերություն իշխանական դաշտի, որտեղ կա մեկ ուժ եւ որևէ այլ ուժ չի հաղթարում շեմը, ընդդիմադիր դաշտը, սիրելի քաղաքացիներ, ձեզ ընձեռնում է ըստ ձեր ճաշակի, ըստ ձեր համոզումի քվեարկելու հնարավորություն, ընդդիմադիր դաշտը մեկ ուժից բաղկացած չէ, ընդդիմադիր դաշտը բազմազան է եւ դրանով կարող է մոբիլիզացնել տարբեր շերտեր, այնպես որ սիրելի քաղաքացիներ ազատ եք ընտրել այն ուժին, ով ձեզ դուր է գալիս։ Եթե Հայաստան խմբակցությանն է վերաբերում ձայները փոշիացնելու մեղադրանքը, կարող եմ վստահեցնել բոլորին, որ այդպիսի վտանգ ընդհանրապես չկա, ես վստահ եմ, որ դրա մասին ընտրությունների արդյունքները իհարկե կվկայեն, բայց դրա մասին վստահաբար կվկայեն նաև բոլոր այն հարցումները, որոնք կհրապարակվեն, եւ ընդհանրապես շատ հետաքրքիր կլինի այդ մարդկանց դեմքին նայել հունիսի 8-ին։ Հանրային երկրորդ հեռուստաընկերություն Տիկին Վարդանյան, դուք քիչ առաջ ասացիք, որ հիբրիդային պատերազմի հետ կապված իշխանությունները չեն տալիս Ռուսաստանի անունը, վախենում են չեն տալիս հարաբերությունները փչացնելուց, թե չեն ուզում տան, որովհետև իրականում լավ հարաբերություններ ունեն, բայց դա պետք է որ ընտրություններում նաև այդ հատվածի ձայները վերցնեն։ Էլի մեկ անգամ եւս դիմելով իշխող ուժին, մի վախեցեք, այդքան սարսափելի չի Ռուսաստան, ասեք Ռուսաստան, եթե սպառնալիք այդտեղից կա։ Չէ, ինչու չեն տալիս, թողնելով իրենց մանևրելու հնարավորություն, կրկնում եմ, որ գնան Բրյուսել, աջակցություն փորձեն ստանալ, մատնանշելով, որ սպառնալիք կա Ռուսաստանից, գնան Ռուսաստան, աջակցություն փորձեն ստանալ, ասելով, որ չէ, այն հայտարարությունները, որ անում ենք, դա ձեր դեմ ուղղված չի։ Այսինքն, տեսնում ենք, որ որևէ հարցում, սկսած ներքաղաքականից մինչև արտաքին քաղաքականություն, չկա սկզբունքայնություն, չկա հետևողականություն, կա խաբել։ Միայն խաբել, չեն տալիս, որպեսզի չլինի որևէ կոնկրետություն, չեն տալիս, որպեսզի այն եթե ուղիղ մատնանշեն, բնական է, որ դրան պիտի լինի հակազդեցություն։ Այսինքն արձագանք պիտի լինի, հակազդեցությունը սխալ բառ է, արձագանք պիտի լինի։ Հիմա
Ինչու չեն տալիս, ինձ թվում է իրենց պետք է ուղեք, այստեղ բրիֆինգի են, կարելի է հարցնել, հասկանում եք, արտաքին հետախուզական ծառայությունը կոնկրետ հայտարարություն է հրապարակել, ասել է կոնկրետ երկրի ուժային կառույցի միջամտության փորձ են արձանագրել։ Հիմա երկրի անունը չտալը ո՞րն է, այսօր Հարի Փոթերը չի, որտեղ Վոլդեմորտի անունը չեն տալիս։ Էս է ընդհանուր պատկերը։ Հանրային ռադիո։ Տիկին Վարդանյան, անհետ կորածների հարազատները մի քանի օր է պահանջում են 44-օրյա պատերազմի մասին զեկույցի հրապարակումը։ Ինձ հետաքրքիր է ձեր խմբակցությունից շփումներ եղել են հարազատների հետ եւ որքանով եք հնարավոր համարում, որ այդ զեկույցը կքննարկվի օրինակ փակ ձևաչափով անհետ կորածների ծնողների հետ, հաշվի առնելով, որ արդեն ազգային ժողովում կազմակերպվել են նման փակ հանդիպումներ։ Շնորհակալ եմ հարցի համար, առիթից օգտվելով անդրադառնամ 3 տեղի ունեցած միջադեպին, բառացիորեն մի քանի րոպե առաջ մենք հանդիպել էինք ծնողների հետ, իմ գործընկերները տարբեր ովքեր դուրս էին եկել նույն մուտքից եւ լսել էինք նույն պահանջները, լսել էինք նույն հարցերը եւ բնականաբար չէր եղել են արձագանքում միջադեպը, որը 3 տեղ ունեցավ ԱԺ նախագահի հետ, որը պարբերաբար բնույթ է կրում, այսինքն այստեղ էլ կարող ենք տեսնել տարբերությունները։ Ոչ միայն 3 այս անցնող օրերին իմ գործընկերները հանդիպել են ծնողների հետ, 3 իմ գործընկերուհի Աննա Գրիգորյանը բարձրաձայնել է այդ հարցը եւ առիթից օգտվելով կրկնեմ մեր պաշտոնական դիրքորոշումը։ 44-օրյա պատերազմի հետևանքները քննող, հանգամանքները քննող հանձնաժողովի աշխատանքներին մենք չենք մասնակցել, որովհետեւ ասել ենք, որ Անդրանիկ Քոչյանը չի կարող քննել Նիկոլ Փաշինյանի արարքները, առավել եւս օբյեկտիվ գնահատականներ տալ դրանց։ Այդ հիմնավոր մեկնաբանությամբ չենք մասնակցել, բայց արդյունքում իրենք խոստացել են բացահայտել պատերազմի հանգամանքները ու ամբողջ ճշմարտությունը։ Նիկոլ Փաշինյանը անգամ PR շոու է նախաձեռնել ու ասել է այ ես գալիս եմ այստեղ ժամերով զեկույց եմ տալիս, ի վերջո կտեսնեք ինչ է եղել, ոնց է եղել, ակնարկել է որ ընդդիմադիրներն են մեղավոր, այսինքն այն դեպքում երբ իրենք քննել են իրենց իսկ ենթադրյալ հանցագործությունները, ստացել են մի փաստաթուղթ, որի տակ չի ստորագրել անգամ իրենց հանձնաժողովի անդամները ու ֆորմալ առումով զեկույց որպես այդպեսին գոյություն չունի, բայց բնականաբար հարց է առաջանում այդ փաստաթուղթը, որ իրենք ստացել են, ինչու չեն հրապարակում կամ ինչ որ ֆորմատով չեն քննարկում եւ մենք իհարկե ասում ենք, որ այդ փաստաթուղթը եթե ունեք, այդքան աշխատել եք, խոստացել եք բացահայտում, բերեք, եթե ինչ որ գաղտնիության խնդիր կա, բերեք գոնե քննարկեք, հասկանանք ինչի մասին է։ Դրան զեկույց չենք անվանում, մենք չենք համարում, որ դա օբյեկտիվ է, բայց այո, հանրային օբյեկտիվ պահանջ կա, գոնե այն ինչ որ ստացել են, դրան ծանոթ լինելու։ Մենք դրա համար երեք իմ գործընկերը բարձրաձայնել է այդ հարցը, գործընկերուհի Աննա Գրիգորյանը ու անհետ կորածների ոչ միայն հարազատների, այլ ընդհանրապես ավելի շատ հարցեր է առաջացնում, ի վերջո իրենք իսկ իրենց ստացած փաստաթուղթը ինչու են ծածկադմփոց անում ու այդպես շահագրգիռ, որ դա որևէ տեղ չդրսևորվի, որևէ կերպ չքննարկվի։ Սա ոչ թե հարցերի է պատասխանում, այլ ավելի շատ հարցեր է առաջացնում։ Եթե պատասխանեցի հարցին։ Հարցեր խնդրեմ, կարճ հարց։ Անդիմադիր բևեռից հնչող հայտարարությունների եւ դրան ի արձագանք ձեր թիմի որոշ ներկայացուցիչների կոշտ հակադարձություններին Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Տիկին Գոհար Մելոյանը վերջերս Free News-ի եթերում, եթե չեմ սխալվում, անդրադառնալով խորհրդարանում հնարավոր գործակցության մասին, ընդդիմադիր ուժերի միջև կոալիցիաների ձևավորման թեմային, ասել էր, որ բացառում է Ուժեղ Հայաստանը Ռոբերտ Քոչյանի հետ գործակցությունը, այսինքն վարչապետի տեխնացու, եթե առաջադրվի ձեր քաղաքական ուժի լիդերը, նրանք չեն քվեարկի պարոն Ռոբերտ Քոչյանի օգտին։ Հետո ձեր թիմից շատ կոշտ արձագանքեցին Մելոյանի այդ հայտարարությանը, խնդրում եմ պարզաբանել, եթե Ուժեղ Հայաստանի վարչապետի տեխնացուն լինի Սամվել Կարապետյանը, դուք Հայաստան դաշինքը կքվեարկի նրա օգտին, թե ոչ։ Մի քիչ դեպքերից առաջ անցնենք։ Այս ինտրիգների կանխատեսումը չի դադարում, շնորհակալություն հարցի համար, շատ ուղիղ պատասխան եմ, մենք հայտարարել ենք, հիմա էլ կրկնում եմ հայտարարությունը, մեզնից կախված ամեն ինչ անելու ենք, որպեսզի Հայաստանում լինի իշխանափոխություն։ Հայաստանում պետք է, այո, իշխանության գա մարդը, ով ամենաշատ վստահություն քվեն է ստացել ժողովրդի կողմից, եւ մենք այդ տրամաբանությամբ ենք առաջ շարժվում։ Եթե որևէ ուժ առանց մասնավորեցնելու
հայտարարում է, որ եթե իրենից է կախված լինելու փոփոխությունը, ու ինքը այդ քայլին չի գնալու, մեր հակազդեցությունը կամ մեր ազդեցությունը պետք չի թող քաղաքացիների արժե պատասխան տա։ Որևէ խնդիր չենք տեսնում։ Մենք ասում ենք, եթե մեզնից է կախված լինելու փոփոխությունը, մենք բնականաբար չենք առաջնորդվելու, որ պարտադիր մեր տեխնացուն պետք է լինի վարչապետ։ Առաջնորդվելու ենք, որ լինի փոփոխություն։ Եթե որևէ այլ ուժ ունի այլ տրամաբանություն, ինքը դրա համար պիտի մեր արժև չէ, հանրությանը պատասխան տա, որ գիտեք այս պատճառներով թող հանրությունը դատի որքան հիմնավոր կարող է լինել փոփոխություն, բայց մենք չգնացինք այդ քայլին։ Սա է մեր դիրքորոշումը, ամեն քաղաքական ուժ ունի իր դիրքորոշումը։ Վերքոչյանն ասում է, որ ամենափորձառու տեխնացուն ես եմ, ճգնաժամային իրավիճակներում Հաջորդ կառավարելու խմբակցությունը եկել է արդեն ժամանակը։ Ամբիցիաների խնդիր չկա, ամեն տեխնացու ներկայացնում է իր ուժեղ կողմերը, երկրի ղեկավար պետք է լինի այն անձը, ով կստանա ամենաշատ քվեները մեր հանրության կողմից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։